Արտաշես Վագիֆի Բեգլարյան, կապիտան։ Ծնվել է 1982 թվականին Հադրութի շրջանի Ուխտաձոր գյուղում, ունի երկու երեխա։ Ծառայել է պաշտպանության բանակում, եղել է հետախուզական հատուկ ջոկատի սպա։ Համբասիր ծառայության համար պարգևատրվել է մեդալներով, մասնակցել է ապրիլյան քարորիային։ 44-օրյա պատերազմում պաշտպանել է Թալիշի դիրքերը, կռվել մինչև վերջին շունչը։ Զոհվել է սեպտեմբերի 29-ին, պարգևատրվել է մարտական խաչ երկրորդ աստիճանի իշխանով։